Ասեք, ինչ ուղղությամբ է զարգանում, վստահ եմ հետևում եք Տավուշում սահմանազատման գործընթացը։ Բնականաբար բավականաչափ բարդ և զգայուն պրոցեսի ականատես ենք, որի այս պահին ամենաուղիղ արդյունք էլ չէ հետևանքը, կրկին ներհասարակական, այսպես տրամադրությունների և անգամ հակատրամադրությունների և չեմ խորշի ասել անգամ ատելության մտոնորդնի աճն է և անկախ արդյունքներից այս պրոցեսի դա մնալու է հետոյի համար։ Որովհետև միջամտող կա, թե օբյեկտիվ պատկերն է այդպես։ Եվ, իհարկե, եւ։ Օբյեկտիվը բնական է, որը մեկը չի կարող կասկածի տեղ կառնել Տավուշի հայկական այն 4 գյուղերի բնակության մտահոգությունները, այն բոլոր մտավախությունները, որոնք շատ օբյեկտիվ են հետագա կանխատեսումների համատեքստում, հա, որ սահմանը մոտենալու է հենց իրենց գյուղերին անմիջական հարևանությամբ։ Դե ամենազգայունը Կիրանցն է այդ։ Կիրանցը, այս դե դրա համար էլ օբյեկտիվ է բնականաբար այն իրավիճակը և տրամադրությունները, որ կա, և իհարկե կա նաև արտաքին միջամտություն, այստեղ ևս որոշակի օբյեկտիվություն կա այնուամենայնիվ։ Նախ օբյեկտիվը, ես իհարկե ներքաղաքական զարգացումների մասնագետը չեմ, բայց բնական է, որ պետք է հասարակության մի հատված էլ դեմ լինի դարձյալ այս պրոցեսին առանց գիտակցելու դրա իրական բովանդակությունը։ Ընդդիմությունը բնականաբար պետք է դեմ լինի, որովհետև դա էլ նրա դերն է և գործն է, և պետք է քննադատի իշխանությանը նման զգայուն պրոցեսի մեկնարկի մասին, այնպես որ այնինչ որ տեղի ունենում իրականում շատ օբյեկտիվ է, բայց ես այստեղ կցանկանամ մեկ այլ օբյեկտիվ իրողության վրա էլ ուշադրություն հրավիրել, դա հատկապես տարածաշրջան և դրսի ուժերի ուղիղ և անուղակի այս ազդեցության իրողությունն է, նկատունը Ադրբեջանի առաջի հերթին, որովհետև այնուամենայնիվ Ադրբեջանը այս պահին ևս փորձում է ազդեցություն ունենալ այս պրոցեսների վրա, հատկապես այնտեղ իշխանությունները և քարոշչությունը, որոնք անընդհատ փորձում են իրենց հերթին կրակի վրա յուղ լցնել, նախ իրենց խոսույթում, իրենց վերլուծականներում որևէ կերպ չանգադառնալով Ալմաաթի հռչակագրի նշանակությանը, և մյուս կողմից իհարկե այս պրոցեսը ներկայացնելով որպես առանձերթական փոզիչման Ադրբեջանի միանշանակ և այսպես… Դա կարելի է մի բան հասկանալ որպես ներքին լսարանին այսպես կերակրելու միջոց։ Բայց դա իհարկե նաև արտաքին ազդեցություն։ Իհարկե արտաքին։ Հիմա արտաքինն շատ կարևոր հանգամանք նշեցի։ Շատ են մեզ ստիպում հավատալ այդ երկկողմորակարգին, կողմերը երկուսն էլ ասում են, որ վերջապես եկանք մի հանգրվանի, որտեղ կարող ենք խոսել իրար հետ և լուծել տարիներով կուտակված կնճիռը, հավատալ այդպես։ Դե դա էլ մյուս խնդիրն է, իրականում դարձյալ շատ կարևոր հարց է, Ադրբեջանի նպատակն է մեծ հաշվով բանակցային հետագա գործընթացը տանել երկկողմ հարթությունում, բացառելով որևէ միջնորդի դերակատարում։ Ընդ որում այստեղ կա թե դրական կողմ, թե բացասական կողմ, որտեղ այդ նույն միջնորդներից յուրաքանչյուրը ունի նաև իր շահերը, և եթե օրինակ մի շարք միջնորդների հետ կապված հայկական կողմի շահերը համահունչ չէին, այս պահին խոսքը հատկապես արևմտյան միջնորդների մասին է, Բրյուսելի, Վաշինգտոնի, ապա Ռուսաստանի հետ կապված իհարկե որոշակի մտահոգություններ և օբյեկտիվ մտահոգություններ կային, հա, բայց մյուս կողմից մտահոգիչ է այն հանգամանքը, որ արդյոք Ադրբեջանն անկեղծ է երկկողմ բանակցություններում և չի փորձել օգտագործել այն ուժային բալանսի խախտման, տարածաշրջանում քաղաքական աշխարհակաղակական բալանսի խախտման իրողությունը և դարձել Հայաստանին մղել միակողմանի քայլերի, հակառակ դեպքում սպառնալով գործընթացի կասեցմամբ կամ նոր պատերազմով։ Իսկ սրա հիմնական պատճառը այս մտահոգության այն է, որ 2020 թվականից մինչև հիմա մեծ հաշվում ենք Ադրբեջանի կողմից որևէ փողզիչում, որպես այդպեսին չենք տեսել, անգամ այս գյուղերի հետ կապված գործընթացում
գոնե մի դիրքից սա ինչ որ ադրբեջանական կողմի զիջման կամ ինչ որ տեղ զորքերի հետ քաշման իրողության ականատեսենք եւ սա հենց ազդում է ընդհանուր գործընթացի վրա եւ կարծում եմ ադրբեջանը հենց սրա համար է անում որքան հնարավոր է այսինքն որտեղ որ հնարավոր է փորձում է առանց փողզիջման հայաստանից ստանալ մի ակոմանի զիջումներ այդ դեպքում ինչ պայմաններում է ծնվել այն հայտարարությունը որին հիմա շատերն են ոգևորությամբ հետևում այդ թվում նաև հիմնական խաղացողները դրսից ներսում որ կողմերը եկել են համաձայնության Ալմատիի հռչակագրի առնչությամբ դե փաստացի ամրագրված է փաստաթղթում բայց դուք Բաքվից լսել եք ես չեմ լսել հենց սա է այսինքն Ալիևն իր ԱԴ համասարանը չեմ սխալվում վերջին ելույթներից մեկում անդրադարձել է սրան այո բայց ինչ էր ասել ասել էր որ հայկական կողմը կարողանում է կամ պնդում է այս համաձայնագրով համաձայնագիրը որպես սկզբունք հրճակագիր որպես սկզբունք ֆիքսելու մասին բայց չպետք է կաշկանդել մեր հետագա քայլերը ենթադրենք այդ հրճակագրը որովհետև կան սահմանում կան խնդրահարույց հատվածներ որտեղ պետք է ստեղծագործական կամ այլ մոտեցում կարելի է որտեղ կարելի է 2020 թվականի այո այսինքն իրենց համար դարձյալ այդպես իրենց քաղաքականությունը շարունակելու հիմքեր է ստեղծում հենց սա է խնդիրը բայց այստեղ տեսեք այդ ապրիլի 19-ի հայտարարությունն էլ այդ ոչ միանշանակությունը այսինքն եթե հստակ ֆիքսվեր որ կողմերից հա երկու կողմերի կողմից Ալմաաթայի հրճակագիրը որպես վերջնական սկզբունք է հրճակվում կամ որպես կանոնակարգ է հրճակվում ամբողջ գործընթացի համար գուցե հայկական կողմի ներկա հավաստիացումները շատ ավելի անկալել կլինեն նաև հասարակության Հայաստանի ներսում, հա, որտեղ այնուամենայնիվ մենք ականատեսենք նելու մի process-ը, երբ որ հանձնաժողովների աշխատանքների համար դեռևս ընդանալու է այդ կանոնակարգի քննարկման հաստատեցումը եւ այդտեղ սկզբունքի ֆիքսում, իսկ այստեղ բնականաբար ադրբեջանական կողմը կարող է արհեստական խութեր առաջացնել, որտեղ կրկնում եմ, այս անվստահությունը ադրբեջանի նկատմամբ անցյալ տարիներին դրսևորած քաղաքականության հետևանքի